Ողջույն հարգելի քույրեր եւ եղբայրներ, ձեզ հետ Արդավաս Տրշտունին շարունակենք այսօր թժողքի թեմայով խոսել, անցյալ անգամ բարձրաբանեցինք Աղքատ Ղազարոսի արագը եւ բարձեցինք թե ինչ է արտխոր իմաստը որ ունի եւ այսօր մենք 7 հարցեր պիտի տանք եւ այդ հարցերի պատասխանը տալով Աստծո ուժով կրնանք հասկանալ թժողքի թեմայի ճշմարիտ իմաստը ինչ է թժողքը եւ ինչպես որ գսենք թժողքը իրական է արդյոք մարդիկ գայրին հիմա եւ պիտի այրին արհավիդյան եւ ինչսել է թժողք եւ ուր է եւ ով պիտի այրի անտեղ 7 հարցեր պիտի տանք թանկագիններս եւ այդ հարցերով մենք պիտի կարողանանք բարձրաբանել այս թեմայի խոր գաղտնիքները որտեղ շատ դյուրիմացություններ կան եւ ես կաղոթեմ որ Հայր Աստված մեր միտքը բանա, մեր սիրտը եւ ճշմարտությունը բարձե մեզ համար եւ իր գամքը Հիսուս Քրիստոսի անով կաղոթեմ։ Ամեն։ Ուրեմն, նախքան շարունակելը եկեք թանկագիններս տեսնենք ինչ է ամենամեծ սուդը դիեզերքին եւ ով ըսավ այդ սուդը։ Հիսուս Քրիստոս Աստված Երբ որ Ադամին եւ Եվային ասավ ծննդոց երկրորդ գլուխը 17-րդ համարը բադվիրեց իրենց ածարեն ամեն զարերեն ուդեն բայց գիտության զարեն գիտելիքի զարեն չուդեն որովհետեւ այն որ գուդեն անպայման կմեռնին իսկ սատանան ինչ կպատասխանի երրորդ գլուխը կսե ոչ անշուշտ չեք մեռնիր եւ սա ամենամեծ սուտն էր կտեսնանք ինչու Եվ եկեք մի հատ նշանապան ունենանք թանկագիններս միասին։ Երբ որ մեկը ցեզի մեջ փերում գբերը Աստվածաշնչեն եւ գսե գրված է մենք կրնանք պատասխանել ինչպես Հիսուս պատասխանեց սատանային։ Երբ որ սատանան մեջ փերում փերավ իր կեֆին համացայն որ գրված է Հիսուս մեր փրկիչը մեր դերը պատասխանեց դարձյալ գրված է։ Ուրեմն մենք պետք է տեսնենք որ բամը գա գրված պետք է նայենք արդյոք ինչ գրված է նաև հիմա շատ լավ հիմք ունենանք Աստվածաշնչեն Եսայա 8:19 Եսայան գրեց Աստված Եսայայի միջոցով մեզի կհարցնե ժողովուրդը ես եւ տուն թանկագին քույր եւ եղբայր Աստծո չհարցնենք մերելներուն պիտի հարցնենք օրենքին եւ վկայության թող հարցնեն գսե Աստված օրենքին եւ վկայության եթե այս խոսքի համաձայն չխոսին անոնք ամենևին լույս չունին ուրեմն որովհետեւ կրնանք լավ հասկանալ ինչի մասին պիտի խոսենք պետք է բարձենք թե թժողք բառը ինչսել է ինչ է թժողքը ունենք գեհեն արդահայտություն թժողք ջահեննեմ գրագիլիջը եւ թարթարոս եւ այլ արդահայտություններ Եվ ընդհանրապես հայերենով շատ բառեր որ իբր թժողք թարգմանված է իրենց բնակիրը եբրայերեն շեուլ է հունարեն հադես որ իմաստը քերեզման եւ մենք կրնանք ասի փաստել Աստվածաշունչեն ինչպես միշտ առաջին Կորինթացիս 15:55 Բողոս Արաքյալը գսե մահ ուրե խայտոցդ թժողք այսինքն քերեզման ուրե հաղթությունը հադես Եվ գրնակ տեսնել որ նույն աս տեքստը որ ես ինտերնետեն փերի այս քիրքեն է այս քիրքը ինտերնետի մեջ այս թարգմանությունը ունի նայեցեք նույն տեքստը նույն քիրքը բայց մի հատ դիգիտալ ինտերնետի մեջ մի հատ աս քիրքի մեջ ով քերեզման ուրե հաղթությունը ուրեմն քերեզման կամ թժողք փոխադարձաբար կկործածվի Որտեղ թժողք ասել է քերեզման կամ թարգմանված է քերեզման բառերը Եվ նաև ունենք ուրիշ արդահայտություն թանկագիններս գեհեն Հիսուսը սավ Մատթեոս 5:29 նշեց որ ավելավ ամբողջ մարմինը գեհենի մեջ նետվի քան աչքը որ կմեղան չէ Ուրեմն եկեք որպեսի լավ հիմք ունենանք բարձրաբանենք որոշ բառեր Տեսնենք գեհեն ինչսել է Գեհենը կամ գեհինում կամ ջահեննամ այլ լեզուներով ասել է հինումի որդիների ծորը
եւ այստեղ Երուսաղեմ, ով որ երթա գտեսնե, այստեղը հին քաղաքն է Երուսաղեմի եւ Ալ-Aqsa մոսկեն մզգիթը եւ ճիշտ անմիջապես մի քանի 100 մետր անտին հարավային կողմը այս ծորը գա։ Այս ծորը թանկագիններս կգոչվի հիննումի ծորը, գամա գեհիննամ։ Գեհեննամ, ասե ջահեննամը։ Ոչ կայրի, ոչ մեկ բան։ Ժամանակի ընթացքին Աքազ կամ Ախազ թագավորը բղծություն ունավ Աստծո աչքին եւ իր որդիները գրագով այրից եւ այլ մարդկանց որդիները մադաղ բահաղի եւ մոլուկի արցաններում ասենքն չասվածներով եւ գարշելի սովորություններ որ գնա կարդալ երկրորդ մնացորդ հատ 28:3 եւ 33:6 այս պատմությունը գրնակ տեսնել հիմա այն մայրերը եւ հայրերը, որոնց երեխաները զոհ կդրվեին, գենտանի ողջ կայրվեին, իրենք անշուշտ շատ գուլային, շատ ցավով եւ ադամները կգրջդեին։ Անդեղեն գուկա ջեհեննեմը, անդեղ գլինի ադամների գրջդոցը եւ լացը, խորհրդանիշ զղջալու շատ ցավի։ Եվ շատ ցավի։ Հետո հետսեդե Օվսիա թագավորը եկավ որ գրնան գարտալ 4-րդ թագավորած, այսինքն Second Kings, 4-րդ թագավորած 23:10 ինքը փոխեց աստեղը, փլեց այդ արցանները եւ այս ծորը, Բաշտամոնքի ծորը վերածեց աղբանոցի։ Ու անդեղը գայրեին աղբերը ամեն տեսակ եւ որովհետեւ չվարագվին մարդիկ գրագով գայրեին ու այդ գրագը բեչեր մարեր։ Եվ անդեղեն գոքա երկրորդ արդահայտությունը ջեհեննեմ անդեղը որ սկիզբը մայրերը ասին գլինի լաց եւ ադամների գրջդոց զղջալը եւ գրագը որ չի մարիր աղբի համար հիմա առաջին հարցը կանք մեր 7 հարցեր են թանկագիններս ուր են մերելները ուր են եկեք հարցնենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի եւ ինքը թոմեզի պատասխանը Հիսուս գսե որ մերելները քերեզմաներու մեջ են եւ երբ որ ինքը պիտի կա իր ցայնը պիտի լսեն ու հարություն առնեն քերեզմանի մեջ են, ուրիշ ոչ մեկ տեղ չեն։ Եվ Պետրոս Արաքյալը գհաստատե մեր Հիսուս Քրիստոսի եւ մեր Փրկիչի խոսքերը։ Եվ գսե Քորձ Արաքելոց 2:29-ին մարդիկ եղբայրներ ինձի եւ քեզի արդոնված է ինձի համարձակությամբ խոսիլ ցեզի Դավիթ նահաբեդի մասին Դավիթի չափ սուրբ եւ ասինքն փրկված եւ անպայման երկիկ պետք է ըլլար Չէ, կսե մերավ եւ թաղվեցավ եւ քերեզմանը մինչեւ այսօր մեր մեջ է եւ 34-րդ գլխում մեջ կսե Դավիթը երկինք չէ լավ դեր քերեզմանի մեջ բարգած որովհետեւ ըստ Աստվածաշնչին թանկագիններս եւ մենք ադի կտեսնենք Հովանես 11-րդ գլխում գրնակ կարդալ Հովանես 11-րդ գլուխը Հիսուս կսե երթամ Ղազարոսին արտնցնեմ որտեւ քնացած է եւ որբեսի աշակերտները սխալ չհասկանան հետո գսե այսինքն մերած է երթամ հարություն դամիրեն ուրեմն մենք քրիստոնյաներս թանկագիններս գիտենք որ մարդիկ չեն մեռնիր սկիզբը իրենք կնիրհեն կննչեն այսինքն կքնեն կբարգին առանց երազի խորքուն ոչ երազ կտեսնեն ոչ բան ոչ մեկ բանին դեղյակ չեն Եվ ադի մենք անցյալ անգամ բարձեցինք շատ լավ, երբ որ մենք գարտացինք ժողովող 9-րդ գլուխը եւ անդեղը գրված է, որ մերեները ոչ մեկ բան չեն գիտեր, ոչ կադեն, ոչ կսերեն, ոչ խորհուրդ ունին, ոչ ալ դեղյակ են թե ինչ կբադայի աշխարհի վրա։ Եվ իրենք քերեզմանի մեջ են եւ բանը դեղյակ չեն։ Հետո թանկագիններս մենք նաեւ ունենք երկրորդ տեքստը, որ մեզի շատ լավ կբարձապանե թե Ուրեն մերելները Պետրոս մանավանդ չարերը Պետրոս երկրորդ նամակը երկրորդ գլուխը 9-րդ համարը դերը քիդե գսե Պետրոս Արաքյալը ան արդարները վերաբահել ասինքն բահված են Դադաստանի օրվան ուր քերեզմանի մեջ բահված են ոչ մեկ տեղ չեն երթալ ուրեմն մեզի համար շատ բարձ է հիմա թե ուրեն մերելները ըստ Աստվածաշունչի Եվ նաև մենք գիտենք, որ իրենց Դադաստանը հիմա չէ եղած, որտեղ շատ տեքստեր կա անոնց մասին պիտի խոսենք, եւ ահա մեկ հատ տեքստ մգուտամ, ցեզի երկրորդ Թիմոթեոս նամակեն Բողոս Արաքյալի նամակը Թիմոթեոսին երկրորդ նամակը 4-րդ գլուխը առաջին համարը։ Ուրեմն գվգայեմ Աստուծո եւ դեր Հիսուս Քրիստոսով
Քրիստոսի արչև գսե, որ բիդի Հիսուսը թադե ողջերուն եւ մերելուն իր երևումին եւ թակավորության ադենը, երբ որ բիդի կա իր արքայությամբ, այսինքն թեր չի եղած։ Լավ, հիմա ուրեմն տեսնենք թե ուր են երկրորդ հարցը մերելները։ Առաջին հարցը ուր էին, ասենք թե քերեզմանի մեջ են։ Երկրորդ հարցը ինչ եւ ով բիդի այրի դժոխքի մեջ։ Ինչ եւ ով։ Ուրեմն նախքան պատասխանը թանկագիններս հարկ է մի հատ անդրադառնալ թե դժոխքը իր սկիզբեն որուն համար պատրաստված էր։ Հարցնենք մեր Հիսուս փրկիչին, մեր Տիրոջը։ Ինքը մեզի Մատթեոս 25-րդ գլուխը 41-րդ համարը գսե հերացեք իզմի անիծյալներ հավիտենական գրագի մեջ, որում պիտի խոսին քիչ վերջ, որ պատրաստված է չարախոսին սատանային եւ իր հրեշտակներուն։ Ուրեմն մենք տեսնենք աստեղը սատանան դժոխքը սատանային համար պատրաստված էր եւ ընկած հրեշտակներին դևերին։ Հիմա Եվ Պետրոս առաքյալը հաստատել նույն խոսքը իր երկրորդ նամակի մեջ երկրորդ գլուխը 6-րդ համարը նույն խոսքերը, որ սատանային եւ չարերուն համար է։ Ուրեմն հարց մը գծակի աստեղ թանկագիններս, ես ձեզ այդ հարցը գուտամ։ Եթե սատանան ամենամեծ ու առաջին սուտախոսն է եւ հանցավորը եւ մեղավորը եւ իր դևերը, իր ընկած հրեշտակները իրեն հետ, ամենամեծ մեղավորները, չարերը, ամբարիշտները լոջիկ չէ, որ իրենք պետք է եւ դժոխքը իրենց համար պատրաստված է, որ այրին։ Եվ իրենք շատ վաղուց մեղանչեր են Աստծո հանդեպ։ Դրամապանական չէ, ուրեմն որ իրենք պետք է հիմա այրին այդ դժոխքի մեջ, բայց ծիծաղերին ուր է, ըստ ամեն աս Հոլիվուդի ֆիլմերի եւ ամեն աս ուսմունքները, որ դարածված են ամեն աշխարհ եւ ամեն քրիստոնյա եկեղեցիներեն, սատանան չի այրիր, ոչ էլ հրեշտակները, իրենք ուրիշին գայրեն խորովեն, ցավալի։ Ուրեմն պետք է լավ մտածենք, եթե դժոխքը գա եւ մարդիկ գայրին ամենամեղավոր, ամենաչար, ամենամեծ ու առաջին աղբյուրը մեղքի մեղավորները պետք է իրենք այրեին դժոխքի մեջ, բայց իրենք չեն այրել անդեղ։ Հիմա ուրեմն սկսենք պատասխանել երկրորդ հարցը, թե որու համար էր բանը դժոխքը սատանայ, ներողություն։ Ինչ կամ ով պիտի այրի դժոխքի մեջ։ Տեսնենք։ Ըստ Հիսուս Քրիստոսի մեր ամբողջ մարմինը, ինչու Մատթեոս 5:29։ Ուստի, եթե աչքդ գկայթագեցնե քեզի, ասինքն գթողի քեզի մեղ կորձես աչքովդ, հանե եւ նեդե, որովհետեւ ավելի օգտակար է քեզի, որ անդամներդ մեկը գործվի, քան ամբողջ մարմինդ նեդվի գեհեն, որը սին գեհենը խորհրդանիշ էր ինչի։ Ուրեմն ամբողջ մարմինը, սա ուրեմն հիմա հաստատեցինք թե սատանան ու դևերը, ընկած հրեշտակները ու մեր մարմինները պիտի նեդվին, պիտի այրին դժոխքի մեջ։ Սակայն ըստ այդ ուսմունքներին մարդիկ ասեն, ներողություն, մարդիկ ասեն հոգիներն են գայրին, որտեղ մարմինը քերեզմանի մեջ վերջացել է, բայց հոգին գայրի։ Իսկ եթե աղքատ Ղազարոսի մեջի հարուստ մարդը, որ տեսանք, եթե ինքը, այսինքն մերեր է եւ իր մարմինի քերեզմանի մեջ է ըստ Աստվածաշնչին եւ Հիսուսին, ինչ գործ ունի իր աչքը ու լեզուն դժոխքի մեջ, անդեղը հոգին պետք է այրեր։ Ինքը քերեզմանի մեջ է, ինչպես կլադի, լոջիկ չի կա, պետք է բարձապանենք։ Հիմա Մատթեոս 10:28-ը Հիսուս կսե մի վախնակ անոնց մե սատանային իր դևերեն եւ չար մարդիկներեն, որ մարմինը գսպանեն ու չեն գնար հոգին սպանել, ասինքն հավատացյալներուն, այլ ավելի վախցեք անգե Աստուծո մե, որ գնա հոգին եւ մարմինը գործընծնել գեհենի մեջ։ Հոգին եւ մարմինը ինչ սելգուզե աստեղը հոգին, թանկագիններս։ Ես հոգի մասին հաջորդ անգամ պիտի խոսեմ ավելի մանրամասն, այսօր միայն դժոխքի մասին է, բայց կարճ գնամ անդրադառնալ։ Հոգին բառը թարգմանված է նեֆեշ եբրայերեն բառ է, փսուխե հունարեն բառ է, որ ասել է հոգի շունչ։ Եվ որովհետեւ տեսնեք թե ըստ Աստվածաշունչին մենք հոգիներ
ենք, ոչ թե հոգի ունենք, որը մեռնիկ այդ հոգին ուրիշ տեղ գերտա, ոչ։ Մենք ընդհանրապես ես որ ցեզի խոսիմ, դուք որ ինձ գլեսեք, դուք հոգիներ եք։ Մենք ասենք քանի հոգի եկավ, քանի հոգի քնած, քանի հոգի գար անդեղ։ Եվ ճիշտ բառը այդ է որ հոգին անց է, տեսեք թանկագիններս, այստեղը Զնոնթոց երկրորդ գլուխը 7-րդ համարը Դեր Աստված գետնի հողեն ցեվագերբեց մարդը Ադամը անոր ռունքերեն գենտանի շունչ փչեց նեֆեշ շունչ եւ մարդը աբրող անց եղավ եւ արաբախոսները եւ արաբերեն հասկացողները քիծոները գսկան որ նեֆեշ նույն բառն արաբերեն նեֆես շունչ ասել եւ նեֆս անց նույն բառն է հիմա նայեցեք նույն ասկիրքը որ դեսանք այս տեղը գրված է հոգի ինտերնետի մեջ գրված է անց աբրող անց վաստեղ հոգի եւ շատ ճիշտ է ինչու որովհետեւ թանկագիններս տեսեք ես ցեզի մի հատ եթե գուզեք կրնակ մտնել Strong's Concordance pararանը փանալ Strong's Concordance շատ վստահված pararան է անդեղը այս հոգի բառը որ փսուխե կամ նեֆեշ է իմաստն է գենտանի կամ շնչող էյագ, գյանք, ինքնորոյն անց, ցանկություն, գիրք, հույզ, շունչ կամ միտք։ Եվ Wikipedia-ն կհաստատի, որ գենտանի էյագի մտավոր ունակությունն է հոգին, գենտանի էյագի մտավոր ունակությունը կամ ունակությունները, բանականություն, այսինքն intelligence, բնավորություն, հույզ կամ հուզմունք, գիտակցություն, հիշողություն, ընկալում կամ մտածողություն, այս ամենը ասել է հոգի, նեֆեշ փսուխե։ Եվ մենք փսուխե պսիխոլոգի մոտ կգնանք, երթանք, որովհետեւ մեր հոգեգան վիճակը նայի։ Մեր մտքերն ու զգացմունքները միասնապար ամեն հոգին է։ Սո հոգի բառը թանկագիններս իրականության մեջ ասել է նաև մեր միտքը, մեր բնավորությունը, մեր քարակտերը։ Եվ նայեցեք թանկագիններս, ըստ Աստվածաշնչի հոգիները անմահ չեն։ Միակ անմահ Հիսուս Քրիստո Աստվածն է։ Հայր Աստված, Որդի Աստված, Սուրբ Հոգի Աստված անմահ է։ Մենք մահկանացու ենք։ Եվ այլ տեքստեր կգնանք տեսնել Աբակային։ Հեզեկիելը գսե այն հոգին 17-րդ գլուխը 4-րդ համար եւ 20-րդ այն հոգին, այսինքն այն անձը նեֆեշ կամ սուխե, որ գմեղան չէ մեղ կկործե անիգա բիդի մեռնի։ Հիմա երրորդ հարցը կանք տեսնենք թե ուր է դժողքը։ Գրագի լիճը ջահեննամը ուր է, դժողքը ուր է այսօր, գա եւ ուր է։ Նայենք Աստվածաշունչը մեզի ինչ կսե։ Կներեք այստեղ տեքստը չէի դրած գերեւի հիմա տնեմ ցեզի որ տեսնեք ներողություն կրնակ տեսնել Հեզեկիելի տեքստը։ Լավ, հիմա ուրեմն տեսնենք թե Աստվածաշունչը ինչ կսե դժողքը կամ գրագը ուր է, գրագի լիճը ուր է։ Գրագը ուր դեղեն պիտի կա։ Երկրորդ Պետրոս 3:10 Սագանդիրոջ օրը պիտի կա, Դադաստանի օրը պիտի կա։ Այն ադեն երկինքը պիտի անցնի շարաչյունով, դարերը, էլեմենտները փրնգելով պիտի անչադվին, իսկ երկիրը եւ անոր մեջ եղող գործերը պիտի այրվին։ Հիմա այս տեքստը գտնանք հասկանալ, որ գրագը երկինքեն պիտի կա։ Գրնալը այդքան էլ բարձ չէ։ Ինչ կնենք մենք, մեր չափանիշը ինչ է։ Նաև գրված ուրիշ տեքստեր գբերենք, մեկ տեքստի վրա չենք հիմնել մեր ուսմունքը։ Հայտնություն 20 թիվ 9 մեզի գսե սակայն երկինքեն աստուծմե գրագ իջավ ու լափեց զանոնք։ Եղավ, ուրեմն հաստատեցինք թե ուր է դժողքը, կամ գրագի լիճը, կամ գրագը։ Հիմա քիդիդագը այդպես բան չկա, երբեք։ Որտեւ ինչպես պիտի տեսնենք, Սոդոմ Գոմորը, որ իբր օրինակ էր, այրվեցավ եւ երկրի վրա էր գրագը եւ այսօր գրագ չկա եւ չի այրիր։ Չորրորդ հարցը երբ է գայացված թադավջիրը, երբ եղավ թադը, որոնք գտնվեցան արդար եւ երկինքացին իբր թե գամալ գտնվեցան մեղավոր եւ դժողքի գրագի մեջ նետվեցան, երբ է Դադաստանը, տեսնենք։ Երբ գլա այս թադավջիրը, հարցնենք Հիսուս Քրիստոսի։
Մատթեոս 13:39 Հիսուս կսե որ հունցքը, այսինքն Թադաստանը աշխարհից վերջն է։ Ուրեմն, ինչպես որ որոմը, չարերը գքաղվի եւ գայրվի գրագի մեջ, այնպես պիտի լա աշխարհի վերջավորությունը վաղճանը։ Մարդու որդին պիտի ղրգե իր հրեշտակները եւ պիտի հավաքեն իր թագավորությունեն բոլոր քայթագողություններն ու անօրենություն կորձողները, այսինքն 10 բادվերակները չբահողները, եւ պիտի նեդեզանոն գրագի մեջ եւ հոմ պիտի լա լաց ու ագրաների գրջդոց, որը սին գեհենի խորհրդանիշներ։ Հիմա աստեղ մի կարևոր հարց մգա։ Մատթեոս 25:31 նորեն մեզի կհաստատե, թե ուրեն երբ պիտի լաս թադավջերը, երբ բարեները երկինք պիտի երթան ու երբ չարերը գրագի մեջ պիտի նետվին։ Երբ որ մարդու որդին կա իր փառքով, գսե Մատթեոս 25:31 համարը, եւ բոլոր սուրբ հրեշտակները իրեն հետ, այն ադեն պիտի զադե չարերը բարիները։ Եվ գտեսնենք ուրիշ տեքստեր, շատ տեքստեր կան, ես միան գդրեմ մի քանիները թանկագիններս։ Հովանես 7:6:40 Ես ալ պիտի հարուցանեմ հարություն դամ զայն վերջին օրը բարի։ Հետո չարին գսե այն խոսքը որ ես ասի անեգա պիտի թադե զինք վերջին օրը։ Հիմա Թադաստան չկա։ Գտեսնենք ուրիշ խոսք նաև Մատթեոս 16:27, որովհետև մարդու որդուն պիտի կա իր հոր փառքով եւ իր հրեշտակներով այն ադեմ պիտի հադուցանե յուրաքանչյուրին իր կորձերու համեմատ։ Հիմա այդպես բան չկա։ Ոչ մի բան չկա, այն ադեմ։ Հիմա դեսնենք ուրիշ ինչ տեքստեր ունենք։ Հիսուս կսե թե երբ բարիները երկինք պիտի երթան, ցավոք սրտի շատ անգամ հողարգավորություններ ու ադեն որպես է մխիթարեն մեզի կհամոզեն որ երբ որ մեկը գմերնի եւ իրեն կսիրենք եւ ամենքս կցանկանանք որ մեր հարազատները երկինք երթան, մեր հարկելի քահանաները ըստ ի հագարակ Աստվածաշնչին կխոստովանի որ մերելները անմիջապես երկինք երթան եւ այդպես չէ։ Մենք տեսանք իրենք ուրեն եւ Հիսուս կսե իրենք աշխարհից վերջը հունցքը եւ այն ադեն արդարները պիտի փայլին արիպես իրենց հորթակավորության մեջ հիմա չէ այն ադեն Թադաստանի օրը երբ Հիսուս պիտի կա հարություն դա բարիներուն եւ վերդանը հիմա գտեսնենք տեքստը ան որ ագանչունի թող լսե ամեն Հիսուս Քրիստոս մեր Տեր ու Փրկիչը Մատթեոս 24:30 Մատթեոս 24:30 նայեցեք ինչ կսե այն ադեն մարդու որդին նշանը պիտի երևնա երկինքի մեջ երկինքը այն ադեն երկինքը բոլոր դողմերը պիտի հեծեցեն ու պիտի տեսնեն մարդու որդին որ գուկա երկինքի ամբերու վրա զորությամբ ու մեծ փառքով թեր չէ եղած պիտի կա թեր շուտով շատ շուտով եւ այն ադեն պիտի ղգե իր հրեշտակները բարձրացային փողով ու պիտի հավաքե իր ընդրյալները փրկվածները փայները իրենց տանը երկինք հիմա չէ եւ նայեցեք ալ ավելի հստակ ու զորավոր տեքստ առաջին Թեսալոնիկե 4-րդ գլուխը 14-15 համարները որովհետեւ սա գհայդարարենք ցեզի դիրոջ խոսքով թե մենք ողջերս մենք մինչեւ դիրոջ կալուստը չենք գանխեր ննչեցյալներուն այսինքն անոնք որ ողջ են երբ որ Հիսուս պիտի կա շատ շուտով հիմա Անոնք որ ողջ են մերելները առաջ չեն երթար երկինք որտեղ մերելները բարիները առաջ հարություն պիտի առնեն առաջին հարությունն է դա եւ գենտաների հետ միասին ողջերի հետ նոր մարմին պիտի ունենանք անմահացու մահկանացուն պիտի դառնա անմահացու Քրիստոսի ուժով եւ այն ադեն մեզ պիտի հապշտագե նայեցեք ինչ կսե 15-րդ գլուխը քանի որ նույն ինքն դերը պիտի իջնե երկինք աստարարության հրամանով, հրեշտակաբեդին ցայնով եւ Աստծո փողով ու նախ Քրիստոսով մերածները, ինչպես որ ասի հիմա հարություն պիտի առնեն, ապա մենք որ ողջ ենք մնացողներս անոնց հետ պիտի հապշտակվենք նոր մարմին ստանալուց հետո, ասենք պիտի փոխվենք ու դերը մեզի պիտի թեմավորե օթի մեջ եւ իրեն հետ պիտի լանք Հավիդյանս Շատ կարևոր է թանկագիններս
միշտ Աստվածաշունչի վրա հենինք եւ Աստվածաշունչին համաձայն դարածենք մեր ուսմունքի եւ քարոզենք, ոչ թե մեր կարծածով առանց ուսումնասիրելու։ Հիմա նայեցեք ուրիշ ինչ կարևոր տեքստ կա այստեղ։ Գործք Առաքելոս 17:31, որովհետև սահմանված է օրը, որտեղ չի եղած, երբ բիդի թադե երկրակունքը արդարությամբ։ Դեռ չի եղած Աթադաստանի օրը։ Ուրեմն թանկագիններս, ահա այս տեքստը ցեզի կտնեմ, Գործք Առաքելոս 17:31։ Ուրեմն թադավճիրը դեռ չի եղած ոչ տրախտի երթալու, ոչ էլ դժողքի մեջ այրելու, գրագիր մեջ նետվելու։ Այդպես բան չկա։ Եվ նայեցեք աստեղը, Հիսուս ինքը անցամբ հայտնության 22:12, գսե ահա շուտով գուքամ Հիսուս Քրիստոս գսե ու վարձատրությունս ինձի հետ։ Յուրաքանչյուրին հադուցանելու իր արարքին համեմատ դեռ չի եկած։ Երբ պիտի աշխարհի վերջը, ինչպես որ քանի անգամ ասենք, այն ադեն պիտի ասե չարերուն հերացեք ինձ մե անիծյալներ հավիտենական գրագին դեռ չեն կացած երեն քերեզմանի մեջ են եւ ոչ մեկտեղ չեն կացած։ Հիմա ուրեմն հասանք մեր 5-րդ հարցին, որն է եւ ինչ ասել է հավիտենական գրագը Գամ գայրին հավիդյանս, ինչ սել է հավիդյանական գրակ ու այրին առ հավիդյան կամ հավիդյանս հավիդենից երկու դարբեր արդահայտություններ են։ Շատերը իրարու գխարեն առանց զանազանելու եւ զադելու։ Զադեցեք հավիդենական գրակը այրին հավիդյանս հավիդենից կամ հավիդենական այրվելու։ Զադեցեք երկու դարբեր հարցեր են։ Ուրեմն, որբեսի դեսնենք ինչ է ասխնդիրը, դեսնենք հիմա, արդյոք ամբարիշները չարերը բիդի այրին առհավիդյան և ինչ է հավիդենական գրագը։ Եկեք ակ տեքստերը մեկ-մեկ դեսնենք, որտեղ ես գիտեմ շատերս երբեք չեք դեսած ծանոթ չենք աս տեքստերեն, մենք չենք կարդալ աս խոսքերը, Աստվածաշնչի։ Ուրեմն Մատթեոս 18:9 և 46 ունենք աս արդահայտությունները հավիդենական գրակ, գեհենի գրակ և անոնք պիտի երթան հավիդենական բադուհասի այլ թարգմանություններ դանչանքի։ Այս տեքստը թարգմանիչները շատերը կգործած են միան այս տեքստը և Աղքատ Ղազարոսի արագը, որ մեզի ցույց տան, որ դժոխք կգա և պիտի այրի և ցավոք սրտի շատերուն հետ չի խոսվիր, հնարավոր չէ ասինքն զրուցել կամ հասկանալ մի բան, հնարավոր չէ, դա շատ ցավալի է, մենք պետք է պատրաստ լինենք վերանայել և ուսումնասիրել մտքերը և տեքստերը։ Այստեղը թանկագիններս հունարեն բնակիրը, օրիջինալ տեքստը, Աստվածաշունչի նոր գտագարանը, գրված է կլասիս, որ ասել է բադիժ, բայց երբեմն գրնաս թարգմանել նաև դանչանք կամ չարչարանք։ Հիմա, եթե մենք այս մեկ տեքստը ունենք, որ 100% վստահ չէ, գնա լա բադիժ, գնա լա չարչարանք։ Մենք չենք կնա այս տեքստը պրնել և թողել հարյուրավոր տեքստեր, որ մեզի կհաստատեն, թե այս բադիժը չարչարանք է կամ բադիժը այս հավիդենականը, այս պարը։ Սո մենք ինչ կնենք, գարնենք ասի և գնայինք ուրիշ տեքստեր ինչ կսեն։ Օրինակի համար Մարգոս 9:46 նաև այս տեքստը շատ զրույցի ենթարկված է վիճապանության։ Եսայայի 66:24-ը նաև այստեղը երկու տեղը գրված է գեհենի գրակը ու գրված է ուր անոնց որդը չի վախճանիր, չի մերիր, որդը չի մերիր և գրակը չի մարիր։ Ահա։ Աստեղ մենք կհագարձենք, որ դժողքի մեջ գրակը չի մարիր և որդը չի մերնիր։ Նա մեկ վարգան մտածենք, այս դժողքը, որ ահավոր դակ է ու գրակը գայրի, բիդի այրի մարդիկ, որդը ինչպես կրնա անդեղը ուդե, ինչը բիդի ուդե որդը անդեղը թանկագիններս։ Սա խորհրդանիշինյան սիմվոլիկ գեհենի ցորի մեջ, ջահենամի ցորը, որ Երուսաղեմին դուրսն էր, որ անդեղը որ աղբանոց էր, որ գայրին, ան որ գրակը չեր վարեր, որտերը դագեն գուդեին, խորհրդանիշ, որ փախուս չգա չարերուն։
սիմբոլ է միան Հիսուս կկործազեր ջեհենի ծորի աղբանոցը խորհրդանիշ զղջալու եւ լալու եւ ագրաները գրջդելու Տադաստանի օրը եւ գրագը որ չի մարիր եւ փախուս չի գավի եթե գրագը չայրե քեզի որտերը բիդուդեն այսինքն անանք չէ որ որտը գուդե ջեհենեմի մեջ ան որտը նայեցեք երբ որ գրակ գայրը ինչ որ հողի վրա գա մի քանի սենտիմետր վար ինչ որ դագն է որտերը կոչնչացնեն սիմբոլ որ փախուս չի գա սա է հիմա ուրիշ տեքստեր գարտանք աս արդահայտությունները հայտնության մեջ 14-րդ եւ 19-րդ գլուխներուն գնակ կարդալ Հավիդյանս Հավիդենից արդահայտությունը անոնց զուխը բիտ բարձրանա զուխը սիմբոլ է հետևանքը բադիժի բայց աստեղը նույնիսկ եթե գրված է բիդի այրին բիդի վարվին ու այրին Հավիդյանս Հավիդենից մենք կրնանք տեսնել աստեղը նայեցեք գրված է անոնք բիդի դանչվին քիշեր ու ցերեկ Հավիդյանս Հավիդենից այս բառը հունարեն այոն տոտոս այոնոմ ասել է թարե թար որոշ ժամանակաշրջան է ինչեւ ուրիշ ժամանակաշրջան yani a period of time որոշ ժամանակաշրջան ըզ ունի սկիզբ եւ ունի վերջ թարե թար ոչ թե արհավիդյան շատ կարևոր է թանկագիններս արհավիդյան բառը արդահայտությունը Հավիդենաբես եւ այլն նաեւ ունի ուրիշ իմաստ Աստվածաշնչի մեջ 5 դագարանի մեջ ունենք մի քանի օրինակներ որ այդ իմաստը միան երբ որ այդ մարդը մինչեւ կյանքին վերջը բաց գրված է Հավիդենաբես դա երից գիրքի մեջն է եւ ալ առաջին թագավորած բայց մի հատ առնենք նոր դագարանեն Հովնան 5 դագարանը մի հատ Հովնան մարգարեն որ ինքը քանի օր ցուգի փորի մեջ մնաց քանի օր 3 օր գետ ցուգի մեջ բայց ինքը իրեն համար Հավիդենաբես արկելափակված էր այսինքն երկրի նիկերը so as արդահայտությունը երբեք ասել չէ որ անverջ նույնիսկ աստեղը գրնանք տեսնել Հուդայի նամակին 1 գլուխը 7-րդ համարը նմանաբես Սոդոմ ու Գոմորը իբր օրինակ դրված են մեր արչևը օրինակ ինչպես որ օրինակ է նույնի բիլլա հետա վերջը Հավիդենական գրագի դադաբարդությունը գրելով դրված են մեր արչևը իբր օրինակ ուրեմն Սոդոմ Գոմորը այսօր չի այրիր ես կացեր եմ դեսեր եմ անդեղը ոչ մեկ գրակ չկա անաբադի ամենտեղ եւ ավազ եւ մոխիր նույնի բիլլա հիմա ուրեմն հիմա տեսնենք նաև եւս մի տեքստ որ Պետրոս Արաքյալը եւ նաև Երեմիայի ողբերը Պետրոսի երկրորդ նամակի մեջ երկրորդ գլուխը 6-րդ համարը կգարտանք հետեւյալը Մոխիրի վերածելով Սոդոմ Գոմորի քաղաքները դադաբարդեց զանոնք գործանում չկա Հավիդենական գրալ եւ օրինակ դարձուց հետակա չարերուն ամբարիշներուն ու մեկ վարգյանի մեջ գործանվեցան գրված է Երեմիայի ողբերու 4-րդ գլուխը 6-րդ համարը գործանում ուրիշ բան չկա մեկ վարգյան ասի սպասենք հիմա նայեցեք մի հատ արդահայտություն կա որ Հավիդենական գրակ կամ Հավիդենական գրակ այս նման արդահայտությունը մենք ունենք հայտնություն 14-րդ գլուխը 6-րդ համարը որ գրված է Հավիդենական ավետարան Հավիդենական ասել է ինչպես որ Հիսուսը եկա մեզի ասենք ինչ ավետարանը ուրախ լուրվոր մեր Հիսուս փրկիչը դեր Աստված եկավ ապրեցավ այդ կյանքը որ մենք պետք է ապրենք մահացավ այդ մահը որ մենք պետք է մեռնեինք եւ մերավ երկրորդ մահը հարություն արավ այսինքն վերջնական մահը Հավիդենական ու մեզի հույս տվավ Հավիդենական կյանքի ասե մեկ անգամ մերավ ու հարություն արավ պետք չի գրգնվի նույնը Աստծո գրագը մեկ անգամ գայր է եւ պետք չի գրգնվի ասել է Հավիդենական գրագ որ մեկ անգամ են իր կորձը գվերչացնե եւ գվերացնե եւ ով է ինչ է Հավիդենական գրագը մեր Աստվածն է Աստված ըստ Եբրացիս 12:29 սպարող գրագ է Հավիդենական գրագ նայեցեք թանկագիններս աստեղը Երեմիայի 17:27
Բայց եթե ինձի մտիկ չնեք շաբաթ օրը սրբացնելու եւ շաբաթ օրը փեր գրելով Երուսաղեմի դռներեն ներս չմտնելու համար, այսինքն եթե շաբաթը խախտեն հрьяաները եւ մենք եւ Հիսուսին, այսինքն Քրիստոս Աստծո չհնազանդենք եւ կորձ անենք շաբաթ օրով, գրակ բիդի վարեմ գսե իրենց, որ բիդի սպարե լապե Երուսաղեմի բալատները ու բիդի չմարի, չհանգչի, գրակը չի մարիր, ինչու? Այն գրակը, որ Աստված կվարե, մեկը չի կրնա վարե, աս ասել է գրակը բիդի չմարի, մինչև գրակը իր կորձը վերջացնե եւ ավարտե, որովհետեւ, ինչպես որ ասինք, գրակը ոչնչացման միջոց է, գրակը ոչնչացման միջոց է, կորձիկ է, երբ որ իր կորձը գավարդի եւ գլափե, ինչպես որ աստեղ գտեսնենք, լափելը այսինքն կորձի ավարտման սիմվոլ, գադարման սիմվոլ, ասել է հավիդենական գրակ, այսինքն գրակը մեկ անգամ են գվարե, գոչնչացնե եւ գլափե, այսինքն գադարե իր կորձը։ Եվս մի տեքստ հանգակիներս, որ շատ անգամ միան աս 10-րդ համարը ցույց կտան շատերը ցեզի հայտնություն կսանեն եւ չեն գարտար մեկ համար առաջ։ Իսկ չարախոսը սատանան նետվեցավ գրագի եւ ձուզումպի լիջի մեջ դժողքը կամ գրագի լիջը կամ ջահեննեմը սիմվոլ եւ անդերը բիդի դանչվին քիշեր ցերեկ տարեթար նայեցեք իրենք չեն դեսներ չեն սերցեզի որ ատքի առաջ ինչ կսե աստվածաշունչը նայեցեք մեկ տեքստ առաջ հայտնություն 20 թիվ 9 եւ ասի 20 թիվ 10 սակայն երգինքեն ինչպես որ ասին քիչ առաջ աստծմե գրավ իջավ ու ինչ լափեց զանոնք ոչ թե թարեթար այսինքն ժամանակաշրջան ոչ թե անverջ արհավիդյան լափեց դեսնեք ուրեմն հիմա Եկեք տեսնենք այս տեքստը, որ շատ զորավոր եւ հստակ տեքստ է։ Երկրորդ Թեսալոնիկե անուն Թեսալոնիկեի մեջ ապրող քրիստոնյաների նամագրեց Բողոս Արաքյալը առաջին գլուխը 8-9 համարները։ Փոցավար գրագով վրեժ առնելով անոնցմե, որ չեն ջանչնար Աստծո, այսինքն որ չեն բահեր իր բادվիրանքները, որտեղ առաջին Հովանեսի նամակը Երկրորդ գլուխը, երրորդ եւ չորրորդ համարները գսի անոր գսի իրեն գջանչնա եւ բادվենակները չի բահեր սուդախոս է եւ ճշմարտություն չկա իր մեջ անոնք որ չեն բահեր չեն հնազանդիր անոնք հավիդենական ավերումով վդարվելով դիրոջ ներգայությունեն եւ անոր ուժի փառքեն հավիդենական ավերում ոչ թե գրակ ուրեմն հիմա հաստատեցինք որ գրակը երբեք չպիտի այրի արհավիդյան ալ որոշ ժամանակաշրջան։ Հիմա 6-րդ հարցը Աստված մեզի ինչ այլ ընդրակներ տվավ, ինչ տարբերակներ։ Աստված մեզի ասավ Հռոմեացիս 6:23, որ մեղքին բարձկը վարձատությունը մահ է, իսկ Աստծո շնորհը հավիդենական կյանք, ունենք երկու տարբերակներ։ Հավիդենական մահ, հավիդենական կյանք, երրորդ ալտերնատիվ տարբերակ չկա։ Գտեսնենք եւս մի շատ հրճագավոր տեքստ, ամենահրճագավորը Հովանես 3:16, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, որ մինչև անգամ տվավ իր միածին որդին, որբեսի ով որ հավատա անոր չգործվի, հավա ունենա հավիդենական կյանք։ Տեսնեք երկու տարբերակներ, ուրիշը չկա։ Կյանք եւ գործվիլ։ Երկրորդ օրինաց 30:15 եւ 19 թանկագիրներս կյանք եւ մահ, բարին ու չարին կյանք եւ մահ, անընդհատ օրնությունը կյանք է, անեծքը մահ, ուրիշ տարբերակ չկա։ Մեկ խոսքով Աստծո խոսքը թանկագիրներս երկրորդ օրինաց 30 գլուխը գհաստատե Աստծո խոսքը լսելը կյանք կամ մահ է, ուրիշ տարբերակ չկա։ Ես աստեղը գուզեմ մեկ բանի անդրադառնալ թանկագիրներս։ Դա Աստված սեր է եւ ողորմած է եւ կթարատ եւ արդար։ Ուր է արդարությունը մարդիկ որ սեբենք թե ամենաշատ ապրողը 969 տարի ապրեցավ, ասենք թե մոտ 1000 տարի ապրեցավ եւ մեղ կործեց եւ ճուզեց դարձիկալ եւ ճուզեց Աստված։ Չի ուզել հավիդենական կյանք։
Գամ առնենք նաև անոնք, որ գմերնին 19-20 տարեկան ջահել երիտասարդներ ու ոմանք հետաքրքրված չեն Հիսուսով ոչ հալ դարձի եկել են ու չարեն ու մեղավոր ու չեն ուզեր հավիտենական կյանք ուր է արդարություն ու սերը որ իրենց հարություն պիտի դա ուզեն չուզեն եւ այրե իրենց առհավիտյան լավ եթե 4 տարի մեղ գործերը թող 4 տարի այրե ես ադալ չեմ հավատար բայց իմ գործը չէ ես կգենտրոնանամ հավիտենական կյանքի եւ բարության եւ սիրեմ իմ Աստվածը եւ Տիրոջը դարձի կամ ապաշխարեմ իրեն սիրու պատճառով ոչ թե դժողքի գրագին վախնալու պատճառով ուրեմն դրամապանական չէ թանկագիներս որ մեկը Հիտլերը ու ամենամեծ հանցագործներ ու սատանան նույն չափ այրին անոնք որ կար ժամանակ ապրելուն ու մերերեն ու չեն ուզեր ապրել արհավիտյան դրամապանական չէ լավ մտածեցեք եւ ուրիշ հարց ունեմ ցեզ մե ով իր դան մեջ իր զիբիլը իր աղբիր գարշելի հոդած աղդը գբահե իր դան մեջ ուրեմն դուք աստծմե լավ եք որ գծկեք Աստված ծեր բացադրություններով ծեր սխալ հասկացողություններով հասկանալով որ Աստված իր զիբիլը մեղքը պիտի իր դիեզերքի իր դան մեջ բահի առհավիտյան լոջիկ չէ մենք Աստծո պատկերին ստեղծված ենք ամ որ բարի է Աստծո պատկերին եւ դարձի եկած աղդը չի սիրեր մեղքը չի սիրեր գերանա գթողե մենք պետք է վերացնենք մեր մեջ մեղքը եւ Աստված պիտի վերացնի մեղքը առհավիտյան ուրեմն գմնա մեզի հիմա վերջին հարցը ուրեն չարերը հիմա ուրեն ամբարիշները եկեք աս վերջին պատասխանը տանք եւ ավարտենք ըստ Աստվածաշնչի եթե մենք կնայենք Սամոս 37 10 եւ 20 գրգնված է քանի անգամներ չարերը պիտի չքանան ամբարիշները պիտի նայեցեք արդահայտությունները պիտի գործվին պիտի սպարվին պիտի ցնտին պիտի գործտյան մատնվին եւ այլն եւ այլն եւ այլն գորուստ ուրիշ չկա հիմա Մաղաքիա 4:1 քանզի ահա փուլի բես վարված օրը գուկա Թադաստանի օրը զանոնք պիտի այրե եւ բոլոր հբարտները եւ ամբարիշները հարտի չորցած խոդի բես պիտի ըլան նայեցեք աստեղ ամբես որ անոնց արմադ գամվոստ պիտի չթողու չմնա արմադը ով է սատանան արմադն է մեղքի եւ իր հետևորդները ոստերը եւ իր չար հրեշտակները եւ ամեն չար մարդիկը որ իրեն կհետևին եւ իրեն կլսեն չպիտի մնան ամբարիշները պիտի կողքրդեք ծեր ոտքերի դակ մոխիր պիտի ըլան գսե զորաստերը ինչպես եթե աշխարհը պիտի այրվի եւ մոխիր դառնա եւ հետո Հիսուս պիտի կա եւ նոր աշխարհ պիտի ստեղծե Եսայա 66 23-24 եւ Մատթեոս 5 4 կամ 5-րդ համարը որ գսե երարի անոնց որ պիտի ժառանգեն նոր երկիրը երկիր պիտի ժառանգեն ուրեմն այդ նոր երկիրի վրա այդ մոխիրի վրա մեղքը վերածված մեղքի մոխիրի վրա չարերու մոխիրի վրա նոր երկիրի պիտի ստեղծե մենք անդեղ պիտի կողենք ու ապրենք աս իմաստով է աս խոսքերը ուրեմն հիմա եւ նաեւ գիշենք Հիսուսը որ գեհենի մեջ հոգին մարմինի պիտի գործընծնե կարծեմ աստեղ է Մատթեոս 10:28 պիտի գործընծնե պիտի չի այրի առհավիտյան Հայտնություն 18:8 ուստի մեկ օրվա մեջ պիտի կան անոր բադոհասներ ու հարվածները մահ սուկ ու սով եւ գրագով պիտի այրվի նայեցեք պիտի լան անոր վրա եւ տեսնեն անոր հրտեհի ձուխը պիտի վերածվի միան ձուխը պիտի մնա սիմվոլ է ասինքն բադիժի վերջնական հետևանքը մահ հիմա պիտի տեսնեք թանկագինես լավ նայեցեք այս տեքստերուն ես իմ փորձառութենից գիտեմ շատերը մեծամասնությունը երբեք դեղյակ չեն այս տեքստերը Հայտնություն 21:8 բայց երկչոտները վախկոտները անհավատները բիղձերը գարշելիները մարտասպանները բորնգողները գախարտները գրաբաշտները որ ուրիշ գուրքեր կպաշտեն բացի Հիսուս եւ Աստվածաշունչը եւ բոլոր սդախոսները
Անոնց բաժինը պիտի լա գրագով ու զուզումբով վարող լիճը եւ նայեցեք ինչն է ասի որ երկրորդ մահն է այսինքն ջեհեննեմը դժոխքը գրագի լիճը երկրորդ մահն է եւ նայեցեք եթե այս տեքստը հարմար չէ ալավի զորավոր տեքստ Հայտնություն 20:13-14 նայեցեք Ձովը դվավ իր մեջ եղող մերելները եւ մահը ու դժոխքը դվին իրենց մեջ եղող մերելները այսինքն ամեն դեղ գտնված մերելները այրած որ վարվեր են կամ խեղդվեր են կամ թաղվեր են ամեն մերելները հարություն մի դառնեն եւ անոնք մի թատվեցան գտեսնե Հովանես Արաքյալը յուրաքանչյուրը իր արակներուն համեմատ մահը ու դժոխքը այսինքն խորհրդանիշ ամեն ինչի որ մեղք է եւ մահ է գերեզմանին մեջ են հանված դժոխքի մեջ են նայեցեք դժոխքը որ մենք կարծենք դժոխք է նայեցեք դժոխքը ուր գերտա գնեդվի գրագի լիճի մեջ ինչպես դժոխքը գնեդվի դժոխքի մեջ կրնակ ինձ պատասխանել ինչպես դժոխքը գնեդվի գրագի լիճի մեջ եթե դժոխքը գրագի լիճն է ոչ դժոխքը քերեզման է գրագի լիճի մեջ եւ տեսանք թե ինչ էին ասում բոլորը երկրորդ մահը երկու անգամ Աստված եւ ավելի որ կգրգնե ադոր գլսենք երբ որ մեկ անգամ աստին ոչ հաստատ տեքստը չենք հետևիր անոր հիմա մնաց վերջնական հարցը ամենամեծ մեղավորը սատանան Լուսիֆերը ինչ է իր ճակատագիրը Հեզեկիել 28:18-19 մեզի հաստատ կսե թե ինչ բիլա իր ճակատագիրը սատանային Աստված կսե Լուսիֆերին ես հալ մեջեդ գրագ հանեցի ու քեզ սպարեց գերավ այդ գրագը ու բոլոր դեսնոներու աչքերուն արչև քեզի քեդնի վրա ինչ մոխիր վերածեցի մենք մոխիրի վրա պիտի կողեինք ըստ Մալաքիա 4:1 19-րդ համարը Թուն, այսինքն Լուսիֆերը, Սատանան, արհավիրքի սոսկումի բաժար եղար, այսինքն ամեն վիշտի ու ցավի մեղքի ու մահի։ Ու նայեցեք, հավիդենաբես չքացար։ Հավիդենաբես արհավիդյան ոչնչացար։ Գոյություն չես ունենալու դարբեր թարգմանություններ։ You will never be անգլերեն լեն տբղա բադ գոյություն չի պիտի ունենա Սատանան Ասկե ավելի ինչ արդահայտություններ պետք ունենք որ հասկանանք նայեցեք Հիսուս Քրիստոս Ղուկաս 13:3 հաբա եթե չաշխարեք կսե բոլորը դա նույնպես պիտի գործվեք Իմ ցանկությունն ու աղոթքը խրադը քույր եւ եղբայր թանկագիններս բոլորս մեղավոր ենք ես զղջացել եմ շատ իմ մեղքերուս շատ ապաշխարել եմ թողել եմ ամենը եւ եկել եմ ներողություն խնդրել եմ Հիսուսին եւ ամեն օր կաղոթեմ որ ինքը ինձ մաքրե Թողեցեք մեղքերը, հեռացեք մեղքերեն, գաղաչեմ եւ խնդրեմ, հարկելի թանկագին քույրեր եղբայրներ։ Դադաստանի օրը շատ խիստ է, Քրիստոս շուտով կգա եւ մենք չենք գիտեր երբ կփակվի երկնային ողորմության թուրը։ Այսօր եթե գլսեք իր ցանը մի խստացնեք ձեր սրտերը, որ գսե Եբրացիս 4-րդ գլուխը։ Հակոբոսը գսե 1:15 իսկ երբ մեղքը գադարվի մահ կծնանի ինչու պետք է մեռնենք թանկագիններս Ֆիլիպեցիս 3:19 անոնց վախճանը գորուստ է թող քո վախճանը թող լա հավիդենական կյանք Հիսուսի հետ ապաշխարեցեք եկեք թողեք ջեհեննեմը դժոխքը ինչքան ժամանակ պիտի այրին չայրին Աստծո ինքը արդար է մենք կենտրոնանանք մեր փրկիչին եւ բարիության եւ հավիդենական կյանքի մեր թանկագինների հետ միասին Չլսենք Սատանային որ գսե ոչ չեք մեռնիր եւ գմնակ արհավիդյան դա մեծ սուդ է լսենք Աստծո գսե երբ որ չես հնազանդիր պիտի մեռնիս ոչ թե այրիս Հիսուսը սա չգործվի գամ հավիդենական կյանք ունենա եկ Քրիստոսի Ղուկասը 9:56 գսե որովհետեւ մարդու որդին Քրիստոսը մեր փրկիչը մեր Աստված եկավ ոչ թե մարդոց հոգիները անձերը գործընծնելու հաբա փրկելու Եզեկիել 33:11 Աստված կսե ինձ եւ քեզի Ես Գաբրիմ գենթանի եմ ամենագալ դերը եւ ամբարիշտի մահը չեմ ուզեր մահը ոչ թե այրել դժոխքի մեջ արհավիդյան
Գուզեմ որ ամբարիշտը թարնա, դարձեք թանկագիններս եւ ապրեք։ Հերացեք մեղքերեն, մեղք գործել են չար մտքերեն։ Ինչու մեռնիկ, սիրելիներ, ինչու գսե Աստված մեզի։ Աստված մեզի եկավ կյանք տալու թանկագիններս, կյանք։ Հովանես 10:10 եւ ինչ ուրախ եմ որ Հովանես 10:10 գադարիալ տիվ աշխարի 10:10 ես եկա որ կյանք ունենան եւ ջոխությամբ ունենան կյանք թանկագիններս եկեք ապրենք Քրիստոսի հետ արհավիդյան եւ աս խոսքով ավարտեմ իմ քարոզը սիրելիներ Հայտնություն 21:4 Հիսուս ասավ բիդի սրբե բոլոր անոնք որ դանչվեցան անոնց աչքերու բոլոր արցունքները ալ մահ բիդի չլա ոչ սուկ ոչ գոչյուն կամ աղաղակ այսինքն բորալ այլևս փնավ ցավ չբիդի ըլլա որովհետև առաջվան բաները անցան թանկագիններս ինձի գրնակ ասել այս տեքստը գարտալով Քրիստոսի խոստումը լսելով ինչպես կրնանք ասոր ասմտքով նույն ժամանակ հավատալ, որ շատերը համար օրեն չեն ուզել լսել հավատան, որ մարդիկ պիտի բորալ չիգա, գոչյուն աղաղակ չիգա, պիտի ցավին գրագեն դժոխքի մեջ արհավիդյան, ինչպես կլադիգա, երբեք։ Թանկագիններ, սեզիսեմ ինչն է դժոխքը։ Շատերուն այդ բահը որ պիտի կա, որ իրենք պիտի հասկանան, ինչպես սատանան իր դևերը շատ լավ հասկացել են, որ իրենք հավիդեն աբես անչադված են Աստծո ողորմութենեն եւ Աստծո հետ ըլալեն։ Այդ սկացմունքը, այդ գիտակցությունը անդանելի դժոխք ջահեննամի ցավ է, որ ագրաների գրջդոց եւ լաց եւ պիտի չգրնան յետքալ, որտեղ անվերադարձ որոշում է, երբ որ Աստված գտպագե թուրը եւ վերջ ուրեմն սա է իսկական դժոխքը արդեն անոնց որ հիմա ժամանակ չեն առներ Քրիստոսին ապաշխարելու իրեն հետ լալու իրենց մեղքի թողություն խնդրելու այնադեն շատ ժամանակ պիտի ունենան զղջալու եւ ամենավատը ադի է որ անվերադարձ պիտի բաժանվին Աստծո ես գաղութեմ որ գուսամ աս խոսքերը թանկագիններս գուսամ աս խոսքերը ցեզի որևէ պատասխան տված ըլլան բացահայտեն բացադրեն ճշմարտությունը տեսնեք ինչն է իրականությունը դժոխքի լավ գարտացեք ցերկովնե վիդեոն պաուզերեք եւ մեկ աստվածաշնչերը բացեք տարբեր լեզուներով տեսեք եթե խոսքը ճիշտ է կամ սխալ Աստծո ողորմությամբ կհանձնեմ ցեզի եւ գաղութեմ Հայր Աստծո որ մեր միտք ու սիրտը բանա ճշմարտությունը իմանանք ոչ իմ ճշմարտությունը ոչ ալքու Աստծո սիրուն եւ ողորմության կհանձնեմ ցեզի Հիսուս Քրիստոսի անունով ամեն Աստված ցեզի թանկագիններս